Հայկական բարեգործական ընդհանուր միության անդամներն արդեն մեկ շաբաթ է հայրենիքում են։ Այսօր մայրաթոր Սուրբ Էջմիածնի Թամար և Վաչե Մանուկյանների անվան մատենադարանի նորակառույց շենքում միության 87-րդ ժողովն էր։ Այն երրորդ անգամ է հայրենիքում անցկացվում։ Ժողովականները քննարկեցին միության գործունեության առնչվող հարցեր, խոսեցին Սփյուռքում արկախնդիրների մասին, ներկայացրին նախորդ տարվա ֆինանսական ներդրումները։ Նախագահ Պերջ Սերտրակյանն արկա մարտահրավերներին դիմակայելու համար առաջարկեց էլ ավելի սերտացնել երիտասարդների կապը հայրենիքի հետ, նոր երիտասարդ անդամներ ներգրավել միության ծրագրերում։ Հատուկ անդրադարձ կատարվեց մերձավոր արևելքի քաղաքական իրողություններին և այնտեղ ապրող մեր հայրենակիցների վիճակին։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը 1 միլիոն դոլար է հատկացրել Սիրե Հայ գաղութին։ Ժողովին ներկա էին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը, Սփյուռքի նախարար Հրանուշ Հակոբյանը։ Ազգային կյանքում միության դերակատարությունն իր խոսքում արժևորեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Այս ազգասեր ազգակենտրոն կառույցը չդարձավ համայնքային տեղական մեկ կազմակերպություն, այլ տարածվեց և սփռվեց աշխարհով մեկ, ունենալով կազմակերպչական կառույցներ աշխարհի 26 երկրներում։ Ներկաններին ողջունեց և իր օրհնությունը բաշխեց նորին սուրբոցություն տերտեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Վեհապար հայրապետը նշեց, որ մայրաթոր Սուրբ Էջմիածնի և բարեգործական միության համատեղ իրականացրած ծրագրերը բազմաթիվ են։ Բարք ենք մատուցում Տիրոջը, որ մեր նվիրական հոգևոր կենտրոնը ընդունում է ձեզ բարեզարթված և նոր հույսերով, որոնցում մեծ է նաև բարեգործականի վաստակը։ Արդարև, բարեգործականը մշտապիս զորակից է եղել առաքելական մեր Սուրբ Եկեղեցու և մայրաթոր Սուրբ Էջմիածնի առաքելությանը, արդյունավետ իրագործելու համար աշխարհասփյուռ հայության հոգևոր խնամքը և քաջարդուն զորավոր ու պայծառ պահելով եկեղեցական ու ազգային մեր ամդաստանը։ Միության կենտրոնական վարչությունը հայրենիքին մատուցած ծառայությունների համար ի նշան գնահատանքի և երախտագիտության պարգևատրեց 4 հայ գործչի՝ Գաբրիել Չեմբերչյանին, Սմբատ Լպուտյանին, Ռալֆ Երիկյանին, Փանոս Թիթիզյանին։ Ձնելես ի վեր այս միության անդամ եմ, որտեղ միությունը ձաղգանոց ուներ, մեկը ձնաց երբորոլար, գրնար նաև անդամակցիր, ուրեմն ես ձնեի բարեգործական անդամ եմ, չեմ խորիր, որ իսկ ավելի դարեց մեկը գտնվի, որ բարեգործական անդամ եղածը լա։ Միության անդամները հայրենիքից բազմաթիվ ծրագրերով ու լիցքերով են հեռանում։